Mariam. Ստեղ չի։ Ուրեմն չի եկել այսօր։ Sorry. Can. Ինչ կա։ Ավ ճիշտ լավա որ եկար։ Կրանք հանգիստ խոսանք։ Ես ուզում եմ խոսանք երեք ջան։ Բայց կարող ենք դասերից հետո գնանք միտեղ հանգիստ նստենք, խոսանք։ Չէ։ Չէ, սորի։ Մարի հիմա խոսանք, որովհետև ընդհանրապես չեմ ուզում ես այդ խոսակցությունը հետաձգեմ։ Հենց հիմա, հենց ստեղ ասա այն ինչ կա։ Ջան, դե նշի որ ինչ որ։ Չգիտեմ քեզ ինչ ասեմ հիմա։ Ինձ թվում է սկզբի համար պետք է մեր հարաբերությունները բարձենք։ Ят, զգացմունքները հասկանանք։ Դու ինձ սիրում ես։ Իսկ դու։ Ես քեզ սիրում եմ։ Հա, երևի չէիր սպասում, որ այդ կասեմ, չէ՞։ Կամ մտածում է իր հակառակը, կասեմ, որ քո համար ավելի հեշտ լինի։ Ջան, ես ուզում եմ, որ քո առաջ անկախ լինես դու։ Ես սերա, ես հաստատ սերա։ Քեզ թվում է ես չգիտեմ, ես ինչ եմ զգում, հա՞։ Ինձ թվում է, երբ որ ես հետ եկա Ֆրանսիայից, մեր մոտ ուղղակի լավ հուշողություններ են մեր հետ կապված։ Մենք դրա վրա սկսեցինք ինչ որ հարաբերություններ ստեղծել, ջան։ Ինչ սիրուն ես խոսում։ Ախր շատ սիրուն ես է խոսում։ Ամեն ինչ գծած նենց ես ասում, որ ինձ ավելի քիչ ցավը։ Ջան, ես չի իմանում, որ հեշտ ես ամեն ինչը։ Հե, արդեն ուրիշը կա։ Ջան, ոչ մեկ չկա, ինչ ես խոսում։ Բա ինչ ես անում ստեղ։ Ինչ գործ ունես դու գրադարանում։ Հա։ Եկել ես Մարիամին տեսնես, չէ՞։ Խոսաց Մարիամի հետ։ Դերեկվա իր կերպարանափոխությունից հետո ոգևորվել ես։ Առաջ երևի կամաչ էիր, որ Մարիամն է, էլի կողքովդ քայլեր, բայց հիմա չէ, Մարիամն ուրիշ է։ Ջան, ինչ ես խոսում։ Մարիամս դե ինչ ես իմ զգացմունքների մասին եմ խոսում, Մարիամս դեռ ինչ կապ ունի։ Այն կապ ունի, որ մենք երջանիկ էինք միջև Մարիամի հայտնվելը։ Ինչ ես նոր եմ ճանաչում Մարիամին։ Կարելի ասել, հա։ Նոր ես սկսել հետը շփվել, ճանաչել ինչ տեսակի մարդ է ինքը։ Ինձ թվում է ձեր մեջ վաղուց ինչ-որ բան կա։ Ուղղակի հարմար պահի եք սպասում։ Իսկ դու առիթ ես ման գալիս, որ բաժանվենք։ Ջենի, չկա տենց բան, ինչ ես խոսում։ Մարիամս դա ընդհանրապես կապ չունի ասում, ես իմ զգացմունքների մասին եմ խոսում, Մարիամս դա ինչ կապ ունի։ Գիտես ինչ, ես արդեն վստահ եմ, որ դուք իրար հետ եք, ուղղակի ինձ տենց հիմարի տեղ եք էլի դրան։ Ջենի, ես իրոք արդեն էլ չգիտեմ ոնց համոզեմ քեզ։ Ինձ համոզել պետք չի, ինձ ուղղակի ճիշտն է ասա։ Ջան, ի՞նչ ես խոսում իսկականիցի։ Չհասկացա։ Ես էլ։ Օրը, ցես։ Մարիամ։ Այսքան ժամանակ ստեղ ես եղել դու։ Սորի, ոնց կարա էր։ Չէ։ Ինքան պայմանց
ստեղ պետք է լիներ ու լսեր մեր խոսակցությունը, ոնց ենք մենք հարաբերություններ պարզում։ Ջան, ի՞նչ ես խոսում։ Ես չգիտեմ որ ստեղ ա մայրը։ Ջան, իզորին ճիշտ է ասում։ Սուս մնա, հա։ Կարաքսած ստոր լինեք։ Ջան, ես չեմ իմացել որ մայրամը ստեղ ա։ Մայրեմ ի՞նչ գործուն է ստեղ։ Ես ընդամենը կրացել էի գիրքս վերցնեի, մինչև քո գալը գիրքս ընկերներ գետին ու մեկ էլ դու եկար։ Սիրտս խառնումը արդեն է ստից։ Ջանի, մի րոպե լսի, հա, խնդրում, մի րոպե։ Սորին չգիտեր, որ ես այստեղ եմ, ես ընդամենը կրացել էի, որ գիրքս վերցնեի, մեկի Զորին եկավ, հետո դու եկար, ես մտածի, որ շուտ կգնաք, ես էլ կբարձրանամ, բայց դուք սկսեցիք երկար բարակ խոսել, ես էլ ստիպված ամբողջը լսեցի, ու քանի որ ստիպված, այսինքն չուզելով ամբողջը լսել եմ, ես պետք է ասեմ, ես պետք է քեզ պարտադիր ասեմ, որ դու սխալվում ես։ Ինչ եք ասում, իրոք։ Հա, Ջենի, իմ ու Զորի մեջ ոչ մի բան չկա ու չել կարող լինել։ Այսինքն այսքան ժամանակ ինչ ես տեսել եմ, ինչ ես զգացել եմ, այդ իմ երևակայությունն է, հա՞ եղել։ Չէ, Ջենի, քո երևակայությունը չի։ Բա որ իմ երևակայությունը ինչի, ո՞նց ես դու ասում, որ ձեր մեջ ոչ մի բան չկա։ Հիմա երկուսը սուս մնացեք։ Դերս մոռացել եք, որ ես պատմությանը ես էլ կա։ Կարող ես գիտեք իմ համար հեշտ է, իմ համար մեկ է։ Գիտեք ինչ։ Արեք ինչ ուզում եք։ Երկուսով գնացեք ու արեք ինչ ուզում եք, հոգնել եմ ձեզ այնց։ Ու եթե քո համարձակությունը չի հերիքում այդ ասել, կասեմ ես։ Ու կասեմ այդ Մարիամի ներկայությամբ։ Որ ձերս կազմակերպած անիմաս չլինի։ Ջենի, մենք ոչ մի բան չենք կազմակերպել։ Ջան, մենք պետք է խոսանք ու հասկանանք իրար։ Ես քեզ հասկացա։ Ու կանեմ ամեն ինչ ինքս, որ քո համար հեշտ լինի։ Ես ուզում եմ, որ մենք բաժանվենք։ Ես իմ որոշումն եմ։ Ու ես եմ տենց ուզում։ Ու դու կարաս քո խղճի առաջ հանգիստ լինես։ Ջան, չէ, մի արա այդպիսի բան։ Ես Լևոնը շուտ վանից գիտի, հա՞։ Հա, շուտ վանից գիտի, ավելի շուտ դաշը քան ես։ Բայց պապա այդ մասին այսօր է իմացա։ Ես ես փողը էլի չէի վերցնի, ուղղակի չգիտեմ, կարող է պետք է։ Հա, տարս ստուգման։ Կարող է կարանացնացանես, որ պապա դելի նորից գայլի։ Լավ, Մաքս, բա որ հերդ իմանա օգնում ես, ի՞նչ կասի, հա։ Չի իմանա, ռով։ Պետք է չի որ իմանա։ Ու ավելի լավ կլինի, որ պապա եթե չասաս, որ իմանա, որ արտոյի տղնամ կարող է այդ օգնությունը չընդունի։ Այդ հաստատ։ Ես ավերծրա։ Մերսի, ինչ ասեմ։ Բայց մեկ այս քո անձնական փողից չես տալ, էլի պալյուբոմը էսի դասարանի հավաքած փողն է դիմացի դու։ Եթե իմանամ, որ այս փողը կարողացավ իշխոր ձև օգնի, իմ համար մեկա դու կմտածես այս դասարանի օգնությունը, թե անձամբի։ Լավ, ես գնամ։ Բայց դասանուն, որ իմանան, ի՞նչ եք ասել, ուր այս փողը, հա՞։ Ոչ մեկ լյովին այդ փողը պարտքով չի տվել, որ մի հատ է հարցնեն։ Ըստ որ կարաս հանգիստ լինես։ Յա, մերսի։ Որ նորությունը լի կասես։ Եղա։ Լյով, ես հաստատ գիտեմ, որ ինքը ուրախ է։ Ուղղակի ցույց չի տալ։ Դե լավ, կարևորն է դա։ Դե լավ, արի ներս գնանք, քանի զանգը չի տվել։ Այ Զորի Թոմանսն է։ Չէ, Մարիա, միջով չխոսանք, չես գնալու։ Գնա Ջենիի հետ խոսի։ Զորի, հանգիստ թող ինձ, թող գնամ։ Գնա Ջենիի հետ խոսի, փորձի հաշտվել հետը։ Գնա բացատրի, որ սխալ էր։
Մայրը ես չեմ ուզում գնամ Ջենին համոզե, որ ինքը սխալ էր, որովհետև մտածում եմ, որ ինքը սխալ չէր։ Դա ինձ չի հետաքրքրում, դա ինձ չի վերաբերվում, ընդհանրապես իմ գործը չի։ Հիմա ինձ հանգիստ թող, ես դասի եմ, պետք է գնամ, հեսա դասը կսկսվի։ Լսի Մայրը, Իզա այդ ապուշ պայման է, որ դրել էր իմ առաջ, այդ մենակ եղել է առաջի անգամ, որ մենք հանդիպել ենք։ Լավ, երկու անգամ, հետո որ եկա պարապելու գնացինք թատրոն, հետո երթվում եմ Մարիամ, էլ ընդհանրապես Իզան կապ չուներ, ես իրոք ուզում եք քեզ տենայի, քեզ ճանաչեի, քո հետ շփվեի։ Ինչի ես նման բան արել, ինչի համար։ Մարիամ, մոռացի էլի։ Մոռանամ, կմոռանամ։ Չէ, այսինքն արդեն մոռացել եմ, հա մոռացել եմ մեր բոլոր հանդիպումները, մոռացել եմ, ընդհանրապես ամեն ինչ մոռացել եմ, ու քեզ համար մեկ չի, թե ես ինչ եմ մտածում, գնա Ջենիի հետ հաշտվի, ավելի լավ, սիրածդ աղջիկը քեզնից ես թուրի մածության պատճառով նեղանում ա։ Այդպես ես ուզում, հա, ուզում ես գնամ ու բարիշամ Ջենիի հետ Մարիամ, այդպես մեկ մեղք եմ գործել քո առաջ Մարիամ։ Իսկ քո կարծիքով քո արածն ի՞նչ էր, այդ նորմալ ա զորի։ Գիտես ինչ կա, ես Վիզային շատ շնորհակալ եմ։ Ինչ? Եթե Վիզան չլիներ, ես քեզ չէի ճանաչի, նա ոնց որ կաս։ Ու այդ առիթը, որ մենք շփվենք, վատ է այդ Մարիամ։ Սորի, քո արածն ուղղակի ստոլություն է։ Ինձ հետ շփվել ես ինձնից ինչ-որ բաներ իմանալու համար, ինձ հետ թատրոն ես եկել, ձևացրել ես, թե իբր ինձ հետ շատ հետաքրքիր ա քեզ։ Մարիամ, բայց իրոք հետաքրքիր էր ինձ։ Սուս մնա, խնդրում եմ, սուս մնա, հիմիկվա քո սուտը նախորդներն ավելի սարսափելի են դարձնում, ուղղակի ինձ հանգիստ թող, թող ես գնամ, դու էլ գնա քո գործերով, ու ընդհանրապես էլի զորի, ընդհանրապես ինձ հանգիստ թող, հա։ Մարի Արսենովնա, կանչել եք ինձ։ Գանը, ես դուրս եմ գալիս, շտապ, վաղ երևի չեմ գա աշխատանքի, ամեն բան էստեղ սկողության տակ ես պահում, լսում ես ինչ եմ ասում, առաջվա նման չան ես, հա, տես, հանկարծ, գան պարզվի դպրոցնի մչի, եղավ։ Մարի Արսենովնա, կարող եք հանգիստ գնալ, բայց կասեք ինչ ա պատահել, ինչ եք եսպես խառնվել իրար։ Հուսամ ոչինչ չի պատահել, եթե մի բան եղավ գանը, անմիջապես զանգում ես ինձ, պայմանավորվեցինք։ Լավ։ Ագայանը, տես ինչ ես անում, եթե հանկարծ Լիզան երևաց դպրոցում եկավ, անմիջապես զանգում ես ինձ, եղավ առանց ժամանակ կորցնելու։ Եղավ։ Եղավ։ Սրան տեսեք, սեփական աղջիկան չի կարողանում ղեկավարի մի ամբողջ դպրոց ա հիմնել, կյանքը շատ անարդար, շատ անարդար է։ Մի րոպե, Ջենի ինչ ես անում չհասկացա, հիմա էլ տեղը տես փող։ Մի խոսա հասարա, առանց էլ տրավադրություն չունեմ։ Խոսացիր Զորիի հետ Ջան։ Ջենի, լավ, ինչքան պետք ա սենց նեղացած մնաս, կասես, իմաստը նեղանալու դվորն ա, չես զգում, որ անիմաստ ես նեղացել։ Երեք Զորին վերջնականապես համոզվեց, որ Մարամին ա սիրում, դու ինձ ասում ես, ես անիմաստ եմ նեղացել, հա։ Իրոպե, մի րոպե, ինքն ա քեզ այդ մասին ասել։ Չէ, բայց պատկերացնում ես, ներս եմ մտնում գրադարան, ընդեղ Զորին ա կանգնած, մենակ,
Որոշում ենք խոսանք, քննարկենք, պարզենք։ Այդ արդեն շատ լավ է, հետո։ Լավ է, հա։ Չնայած սկզբում ես էլ էի դից մտածում։ Ու հենց հույս ունեի, որ մի բան կպարզենք։ Կխոսանք, կհասկանանք իրավիճակը, իրար կհասկանանք։ Հետո հասկացաք։ Սարա պատկերացնում ես Մարիամը այդտեղ էր։ Ջենի, ես չեմ հասկանում, դու ինձ գժի տեղ ես դրել։ Նոր ասպես մարդ չկա, հիմա ասպես Մարիամն այդտեղ էր։ Հա, այդտեղ էր։ Ու պահկվել էր ներքևում ու այդ ամբողջ ընթացքում այդտեղից լսում էր մեզ։ Ոնց մի րոպե։ Այսինքն լսում էր։ Հա, դուք լսում էր, Ջենի։ Բայց այսինքն ի՞նչ գիտեր, որ դու գնալու ես գրադարան։ Դե չգիտեին։ Հետո երևի լսել են, որ գնում եմ։ Տենց Մարիամը պահկվել է, զորին էլ անմեղ-անմեղ կանգնել է։ Այդ ամբողջ ընթացքում մենք խոսացել ենք, իսկ Մարիամը թաքուն լսել է, պատկերացնում ես։ Ջենի, անկեղծ ասած, ինձ անհավանական բան ես պատմում, որ հաստատ իրանք տենց բան չէին անի։ Դե զորին էլ է ասում, որ չգիտեր, որ Մարիամը այնտեղ է։ Բայց դա հո երեխա չեմ, հասկանում եմ ամեն ինչը։ Չեմ անելու ես հիմա, Սարա։ Ոնց եմ այսքանը հաղթահարելու մենակս։ Ջենի, գիտես ինչ կա, եթե ինքը ուզում ա քեզանից բաժանվի ու այդքան բանը քեզ ասել ա, ուրեմն ինքը քո աչքերը թաշ չպիտի տեսնի, հասկացար։ Ինքը չի ասել։ Ես եմ ասել, որ ուզում եմ բաժանվենք։ Բայց նենց չէր, որ տխուր էր կամ ինչ-որ դժբախտություն կար իր դեմքի։ Հիմա իմ մոտ նենց տպավորությունը, ոնց որ մեր բաժանման սաղծանրությունը իմ ուսերին լինի։ Ջեն, Ջեն, մի լացի, հա։ Հա, հասկանում եմ, ամեն ինչ թարմ է։ Քո համար հեշտ չի, դժվար է, բայց հավատակ անցնի։ Ջենի, ախր ոնց չես հասկանում, որ իրա նմանը քեզ արժանի չի։ Մի լացի, հա։ Սոնա, դու հիմա Լիզայից դասարանում ես, չէ՞։ Հա, հիմա գնում եմ արդեն։ Լիզան, որ աչքովդ ընկնի, ինձ մոտ ուղարկիր, լավ։ Մինչև հիմա չի եկել դասի։ Ինչպես տեսնում ես, չէ։ Ոնց հասկանում եմ, էլի խնդիրներ կան։ Մարի Արսենովնա շատ խառնված էր, հաստատ էլի աղջիկը կորել է, կտեսնես։ Ոնց կորել է։ Հա, ինչ ես զարմանում, դու չգիտես Լիզային։ Ամիսը մի անգամ այդ աղջիկը տանից փախնում է։ 100 անգամ Մարի Արսենովնային ասել եմ, մի հանդուրժի, մի ների Լիզայի արարքները, բայց ինձ լսողը ով է։ Խնդրեմ, դրա համար էլ վիճակը ես է։ Բա, ես խիստ կասկածում եմ, որ կգա, բայց ասացի զգուշացնեմ քեզ։ Իզան էլ չգիտի, որտեղ է ընկերուհին։ Ես չեմ հարցրել։ Առանձնապես չեմ էլ խառնվում, ինչ ուզում ա թողանեն, հա, ինձ չի հետաքրքրում։ Ոնց, ընկեր Գրիգորյան, բա որ ինչ-որ լուրջ բան պատահի։ Թողերեք մտածեմ, ես ոչ մի բան չեմ ասում, դառնում եմ վատամարդ, բա որ ասեմ։ Չէ, ես չեմ խառնվի, շատ պետք սա։ Ամեն դեպքում անհանգստանալ պետք է, Լիզան շատ անկանխատեսելի է։ Եթե կուզես խորհուրդս լսես, ասեմ, լավ կանես քո գործով զբաղվես, շատ անշնորհակալ գործ է խառնվել այդպիսի աշակերտի գործերին։ Այդպես չի, ընկեր Գրիգորյան, անգամ եթե նրա մայրը այստեղ է աշխատում, ես պատասխանատվություն եմ կրում նրա համար։ Քո գործն է։ Ինչ ուզում ես արա։ Լավ,
Գնամ խոսեմ իզայի հետ, մի գուցե իմանա որտեղ է։ Մի ամիտ երեխա։ Alo. Aram. Չես գալու դպրոցտու։ Չես ունեն չի։ Դե մտածում եմ մեր վերջին խոսակցությունից հետո կգաս անպայման։ Չէ, իմ կողմից արդար չի լինի գալը։ Aram, Լիզան կորել է։ Մարի Արսենևն էլ շատ անհանգիստ էր։ Դուրս ա եկել, որ գտնի, նույնիսկ ընկերուհին չգիտի որտեղ է։ Ոչինչ կհայտնվի, առաջ անգամ չի։ Aram դեռ չէր եղել այնպիսի դեպք, որ նույնիսկ Իզան չի մնա, թե որտեղ է Իզան։ Կարո գիտի, կարո խաբում։ Չեմ կարծում։ Ու ես էլ եմ շատ անհանգիստ։ Գիտես, մտածեցի, որ կարողա ձեր տուն է եկել, դու հիմա տանն ես։ Չէ, տանը չեմ, բայց ճիշտ ես ասում։ Հիմա կգնամ տուն։ Հա, էլի, եթե նորություն լինի, անպայման զանգիր ինձ, հա։ Լավ, կզանգի։ Ալո։ Ինկեր Արամ, ես արդեն լուրը ձեզ է հասել։ Որտեղ ես, Լիզա։ Չգիտեմ։ Լիզա, մենակ ինձ ասա, հա։ Ես կգամ ու ոչ մեկի չեմ ասի։ Իսկապես չգիտեմ որտեղ եմ, ուղակի քայլում եմ։ Ինձ թվում է, եթե ուժերս հերիք են, ցենց այնքան կքայլեմ, որ գնամ բոլորիցդ ինչքան հնարավոր է հեռու, ուղակի հեռու։ Լավ, այս անգամ ինչ հեռու։ Մամա չի պատմել։ Բա որ զանգում է ասում է Արամ ջան, Լիզան կորել է։ Մի անգամից չի ասում, ինչ ա եղել։ Ինձ մամա չի զանգել, ինձ Սոնան ա զանգել։ Ու ասաց, որ մամա շատ անհանգիստ է, դպրոցից դուրս ա եկել քեզ համար գալիս։ Հա, պարզ է։ Փաստորեն այս անգամ նույնիսկ ինքը չի էլ զանգել քեզ, հա։ Գիտես, ինձ թվում է վերջապես իր կյանքում առանձին ցանկստություն կլինի։ Հիմա մի խոսա, Լիզա։ Չհասկացես, ասասներս էլ հաշվի չես առնում։ Իմ ասածը քո մոտ էլ նշանակություն չունի, հա Լիզա։ Արամ, ստորություն է իմ զգացմունքների իմ դեմ օգտագործելը։ Ու այդ ձևով փորձել եմ վրա ազդել։ Ես չեմ ուզում ազդեմ քո վրա։ Ես մենակ ուզում եմ քեզ օգնել։ Հիա լուրջ։ Ուզում ես ինձ օգնել, հա։ Բա որ ինձ ուզում ես օգնել, ինչի՞ ես 10 օրվա ընթացքում գոնե մի անգամ չզանգեցիր ու չհարցրեցիր։ Ո՞նց ես, Լիզա։ Ես ոչ մեկի օգնության կարիք չունեմ, ինձ մոռացեք։ Ես ընդամենը մենակության կարիք ունեմ, հանգիստ թողեք ինձ։ Ուղղակի հանգիստ թողեք, ես ուզում եմ մենակ մնամ։
Շատ լուրջ է։ Բարձրացեք։ Ընկեր Գրիգորյան, կներեք, կարելի է։ Իհարկե, ամեն բան կարգին է։ Ահա, նստիր։ Հետո կպատվեմ։ Մարիամ ջան, ժամը 12-ն եկել, կարգը դդում ա դառել։ Կարող ա երեք երազանք տեսել։ Ճիշտն ասած, վատ չէ լինի, որ ձեզ մի քիչ կորեկտ պահեք։ Հենց հիմա փակեք այս թեման։ Ինչ ա եղել։ Երեք մեր Էլենչոյի ծնունդներ։ Էլենը նշանվեց, իսկ Մարիամն էլ ի՞նչ։ Ինչ արեց Էլենը։ Էլենը ոչ մի բան չի արել։ Իզան ինչպես միշտ հորինում անկեր Գրիգորին։ Հարցն է, որ դասարանի կեսը ներկա էր, բայց եթե դու տենց ես ուզում ներկայացնես, օքեյ, ասամ նենց ոնց քեզ հարմար է։ Արելի անկեր Գրիգորին։ Ես որտեղ ես ման գալիս, հա? Զանգը քանիսին ա եղել Զորի։ Անցիր նստիր։ Ջենի, քեզ ինձ պայի բրկոմար մեկը հա։ Լավ էլ գիտի, որ իմ համար մեկ չի, ում եմ խոփում։ Ջենի։ Հանգստացեք, հա։ Ու կենտրոնացեք դասի վրա, զանգը հեսա կտա։ Վերջին դասաժամն է։ Չեք կարողանում համբերել, չեմ հասկանում։ Չէ, լավա, լավա։ Եթե այսպես շարունակվի, կարելի է վերցնել աշխատանքի եւ հիմնական աշխատանքի։ Լավ կադր է Երևան։ Հա, այն վրա դա դրական տպավորություն թողել։ Ես էլ եմ նույն կարծիքին։ Իսկ այն քո բաժնի հաստիկները մարդ գտա՞ս։ Հենց հիմա պիտի խոսենք շտապ։ Մարի, բանա պատը, ինչ ա եղել։ Լավ, Արտո Մաքսիմ, երևի ես գնամ, հետո կզրուցենք, հա։ Հա, հետո կխոսենք։ Հա, խոսի Մարի, անհանգստացա։ Լիզան տանը չի գիշերել, ընկերուհու տանը պիտի լիներ։ Այնտեղ էլ չի զանգերիս էլ չի պատասխանում։ Ու ես ուղղակի չգիտեմ թե ինչ անեմ։ Նստի, նստի։ Նստի, Մարի։ Լիզան առաջին անգամ չի, որ այդպիսի բան անում։ Ինքը այդ քայլի ա գնում, որ քեզ խեղճացնի, իր ուզածին հասնի, Մարի։ Այդպես չի։ Այս անգամ այդպես չի։ Ես Լիզայի հայացքը տեսա, վճռականություն կար այնտեղ, ու ես մեր վեճը հեչ նման չի նախորդ վեճերին։ Ու ես իմ անհանգստությունն էլ անհիմն չի ասեմ քեզ։ Լավ, բայց ի՞նչ անենք։ Չէ, չէ, պետք է սպասենք։ Մինչև երեկո, գոնե մինչև երեկո։ Ի՞նչ երեկո, լսի։ Ի՞նչ երեկո, հենց հիմա պետք է սկսել փնտրել երեխուն։ Ասում էր ինչ-որ ծանոթներ ունես, խնդրում եմ քեզ, զանգի, ասա որ հենց հիմա սկսեմ փնտրել։ Լավ, լավ, ես կզանգեմ, բայց ես համոզված եմ, որ հիմա Լիզան հանգիստ գնաց է ընկերուհու տանը, որի մասին դու չգիտես։ Հա, ես կզանգեմ, ես կխոսեմ, ոստիկանությունը ոտի կանեմ։ Իմ մարդիկ էլ կփնտրեն, բայց անօգուտ։ Եվ ի՞նչ ենք անելու, չեմ հասկանում, հա։ Որտեղ ենք փնտրելու երեխուն։ Մարի, ես չի ուզում քեզ ասել, բայց ոնց հասկանում եմ, արդեն ժամանակն է։ Ու ի՞նչ պիտի իմանամ, ի՞նչ պիտի ասես ինձ։ Լիզան էր եկել ինձ մոտ, ուզում էր որ մասին տվյալներ իմանալ։ Հա։ Աստվածին, այստենց էլ գիտեի, ես գում է, որ արդեն սկսել ա փնտրել Վահագին։ Ես իհարկե բնականաբար ոչինչ չասացի, բայց դա չի նշանակում, որ ինքը ուրիշի չի կարող իմանալ։ Այսինքն հնարավոր է, որ արդեն գտել ա Վահագին։ Հա, համոզված եմ, որ
գտել է։ Վաղը իր վրա շատ վատ ազդում։ Տրամադրում է մեր դեմ։ Այս հնարավոր է։ Հնարավոր է։ Վաղը ընդունական նման բանի հաստատ։ Այ որ ինձ լսեիր, Մարի, ու մենք առաջինը պատմենք Լիզային։ Հիմա Վաղը շանս չի ունենա։ Եվ ինչ ենք անելու։ Հա՞։ Այս պահին կարող է Լիզան արդեն գտել է Վաղին ու Վաղի մոտը։ Իսկ ես Վաղի տանտեղը չգիտեմ։ Պետք է չի իմանաս։ Ես գիտեմ, հաստենել գիտեմ։ Ու գիտեմ ինչ պայմաններում ապրում Վաղը։ Ես համոզված եմ, որ Լիզան մի օր էլ այդտեղ չի մնա։ Ձեզ։ Բարև։ Ես իմ ընդունած ապրանքի հաշվարկն է, ապրանքի ու տեխնիկայի։ Ես ես ձևով հանձնում եմ գործը, նայեք, եթե կարիք կա, կարակ ստուգեք։ Հիմա ինչ, հանց թողնելու ես գնաս։ Դե դուք չեիք ասում, որ առանց ինձ էլ ստեղ ամեն ինչ շատ նորմալ կլինի, տենց չի։ Հա, բայց ես նկատի ունեի, որ աշխատող կկանչեմ, բայց հիմա դեռ չեմ հասցնում։ Ոչինչով չեմ կարող օգնել։ Ես չեմ ասում, ես պետք է սա հերթով նայեմ, ես չեմ հասկանա ոչինչ։ Նայեք, խնդիր չկա։ Ես այսօր էլ ստեղ եմ, վաղն եմ գնալու շեֆի ասած գործարանը։ Սպասի, ես դեռ քեզ չեմ ասել, որ գնաս։ Ռոզիկտա, նորմալ է ամեն ինչ։ Է, դե որ գնում ես էլ նորմալը որ նամը կոճան։ Իդեպ ես դեռ քո տնօրենն եմ։ Ոչ, սա էլի գոռում է։ Ինչ։ Այ աղջիկ ջան, ասում եմ մի քիչ ներվերը թխնայիր էլի։ Ռոզիկտա ջան, գնա էլի, գնա։ Էլ սիրտու հավես թողիր, որ գնամ։ Այնքան արեցիր, մինչև հենա մկոն գործից դուրս է գալիս։ Դու քո ուզածին վերջը հասար։ Ես արեցի։ Հա։ Չէ, Ռոզիկտա, Վիկան իսկականից կապ չունի։ Այդ շեֆն է իստեղ ապոխում։ Յա, այդ շեֆը մեր մասին մտածել է, հա՞։ Դե Ռոզիկտա, այնտեղ ավելի կարևոր է իմ լինելը։ Կգնամ, ամեն ինչ կգցեմ հունի, գործ նորմալ կգնա, էլի կվերադառնամ հետ։ Յա։ Այդ դու տես որոշել ես, հա՞։ Երբ ուզես գնաս, գաս, գնաս, գաս։ Մենք էլ քո զապասն ենք ստեղ, ընդեղ գործերդ վերջացնես հետ գաս, մենք էլ քեզ պիտի սպասենք։ Չես սպաս։ Եմ կազմակերպելու աշխատողների համար։ Դե նշելու եմ էլի քո բացակայությունը։ Հարց չկա։ Նշի։ Ուղղակի ես տենց խառնվել այդ չեմ հասկանում։ Շատ խառն ես, Վիկա։ Որովհետև ես չեմ ուզում, որ դու միանգամից թողես ու դուրս գաս գործից։ Որովհետև այդ թուղթը, որ դու ինձ տվել ես, դու ինչ ուզես կարաս գրես այդ թղթի մեջ։ Ես դեռ պիտի ստուգեմ։ Կարող է մարդ ես ու դու ինչ-որ բան ես գողացել։ Հա, շատ հնարավոր է։ Հնարավոր է այն մեծ վառարաններից մեկը գողացել եմ, գցել եմ ջեբս ու տանում եմ տուն։ Հա, ես դեռ կստուգեմ։ Ես ստուգի։ Ու կստուգեմ։ Ես ստուգի։ Ասում եմ կստուգեմ։ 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 Ու եթե մարդ ես հանկարծ այդ մի հատ ալյուր գրամ մի հատ պակաս լինի, դու դեռ կտենաս։ Thank you.
ինչ է եղել։ Այն հանգստացա զանգիցդ։ Լիզայի հետ խոսացի ու ոնց հասկացա ամենից շատ լուրջը։ Իսկ հիմա էլ զանգերից չի պատասխանում։ Բա ինչ ասաց։ Ասաց, որ չեմ ուզում ոչ մեկի տեսնեմ։ Հոգնել եմ բոլորից հետ ու չեմ ուզում, որ ինձ գտնենք։ Ու նմանատիպ լիքը բաներ։ Բարձը, կոնե կարողանայիր իմանալ որտեղ է։ Հիմա ես չգիտեմ Մարի Արսենովնայի զանգեմ պատմեմ ես ամեն ինչը, թե չէ։ Ինձ թվում է, որ պատմեմ ամեն ինչ ավելի կբարդացնեմ։ Չէ, ավելի լավ է փորձենք գտնել, հետո եթե չստացվի նոր կասենք Մարի Արսենովնային։ Լավ, արի գնանք։ Դերի մեջ էր։ Էլ չեմ դիմանում եթե Սաղեն ասելը, որ դու ինձ։ Ու մենք արդեն նշան պած ենք։ Թե չէ դաժե կարամ արդեն ասեմ, որ մենք ամուսնացած ենք։ Գժվեցի՞։ Հա, չնայած դեռ չէ։ Մենք ամբողջովին պետք է հարսանիք անենք, ու ես ուզում քեզ սպիտակ հարսի շորով տենամ եկեղեցու։ Ու պատկերացրա, ես խորանի մոտ կանգնած եմ, ու դու մտնում ես եկեղեցի։ Սպասի։ Ատես կանգնի։ Մի րոպե սպասես գալիս։ Այստեղ ավելի ճիշտ է։ Ապրես։ Ահա։ Սպասի, հիմա թույթ եմ տալիս։ Ու հենց այս պահին, ասում է արդեք կարող եք համբուրել հարսնացուին։ Չէ, մի րոպե։ Սկզբում ասում է, քահանան ասում է, Մաքս, մինչև մահ տեր ես Էլենին։ Տեր եմ, ու հենց այս պահին, ասում է կարող եք համբուրել հարսնացուին։ Վայ չէ, մի րոպե։ Հետո ասում է, Էլեն, մինչև մահ։ Խելոք կլսած Մաքսին, կարճ շորեր չես հագնի, ու առանց իրա ոչ մի տեղ չես գնա։ Չէ, ասում այն ազանդ ես։ Ու։ Ու։ Հին ազանդ եմ։ Հետո։ Ուվ, Մաքս, չգիտես ոնց ա լինում։ Հետո մատանիներով ենք փոխանակվում։ Հետո մի գավաթից գինի ենք խմում, սենց գիտես ոնց, սենց գլուխ գլխի տպում։ Վայ, մի րոպե է։ Վերջապես, ասում է կարող եք համբուրել հարսնացուին։ Thank you.
Ay, ay աղջիկ ջան. Ой, արտնացի. Ой, արտնացի աղջիկ ջան. Վեր կաց. Լևոն. Գիտես, ինձ թվում ա Վիկայի կյանքում ինչ-որ մեկը կա. Լուրջ. Էդ ի՞նչ ներվեր պետք ա ունենա մարդ, որ էդ Վիկայի հետ ընկերություն անի. Չգիտեմ, բայց Երանի այդպես լինի. Գոնե մեզ էլ հանգիստ կթողնի, թե չէ արդեն իրոք սենց հոգնել եմ նրան. Ուզում եմ նորմալ հանգիստ հանդիպենք, թե չէ սենց վախենալով ինչքան կարելի ա. Ամեն ինչ լավ արվելու, Հայկը տեսնես, ես սպասում եմ, որ ավարտենք դպրոցը ու ամեն ինչ կարգավորեմ. Եթե իհարկե մինչև այդ ոչ մի լուծում չգտնենք, էլի։ Ես էլ հույսուն եմ, Երանի այդպես լինի, իրոք սենց արդեն անարդ է. Հելը կանգնի։ Լիզային տեսել եք կամ գիտեք, թե որտեղ է խնդրումը, մեզ ասեք, հա, շատ հնարավոր է, որ հիմա ինքը օգնության կարիք ունի։ Ինձ զանգել ա։ Հա։ Բայց ինչի՞ չէիր ասում։ Լսի, այն ձեր ֆիզկուլտի Արամիկը ասում ես աշակերտներից ում հետ է մոտի։ Դե խոսքի Լիզայի։ Տարաս մի օր այդ Լիզային հրավիրես մեր գլուխ։ Հելեն, վաղվանից օֆիսը սկսում է աշխատել։ Ես բացի քեզին ձեր երկու աշխատող եմ ունենում։ Մոռացի դրան։ Պապ, սենց արդար չի։ Ես ուզում եմ երջանիկ լինեմ, պապ, ես սիրում եմ իրան, ինչի՞ չես հասկանում։ Համբերությունս ես, փորձում, աղջիկ ջան։ Սուրեն ի՞նչ ա եղել։